Իսուրը հարցի համար օգնելա։ Այս աղջկան ուղարկելես, որ տղայիս գենը շարունակվի, ինչ կանանցի խնդիրներ։ Ու շարունակությունը անդադար ծոմերի եւ աղօթքների շնորհիվ տեղս տերս ողորմած մեզ։ Հարսս նորից ստուգվեց, ասացին դու լիովին առողջ ես։ Հա, հարկ ծիրոջը, տեսեք, սկզբից ասում է, «Էլ քաղաքում հիվանդանոց ու վճարովի անվճար չկա, որ չստուգվեցինք»։ Ասացին ուրիշ տարբերակ չկա, պիտի վերահատենք։ Բայց մի հատ է ստուգվեցին, ասես լիովին առողջ է։ Ծոմի ու աղոթքի միջոցով, հա, դրա համար ծոմը շատ մեծ ճանապարհ է բացում նաև բժշկության ազատագրման համար։ Հաջորդը, ծոմը ճանապարհ է բացում, որ Աստված միջամտի քո իրավիճակին։ Որ Աստված քո իրավիճակին միջամտի։ Երբ որ ինչ-որ չես կարում, էլ չգիտես ինչ անես։ Պարտքերդ խեղդում են, չգիտեմ ինչ է, տանտերը տնից հանում է, չգիտեմ, խնդիրներ, հա։ Երկրորդ մնացորդած 23. Եվ Հովսապատը վախեցավ, եկան թագավորին ասեցին, ասորիները գալիս են մեր վրա։ Անելանելի իրավիճակ, մի քանի ցեղ ավակվել էին, գալիս էին Իսրայելի վրա։ Եվ Հովսապատը վախեցավ եւ երեսը ուղեց տիրոջը խնդրելու, եւ ծոմապահություն քարոզեց բոլոր Հուդայի մեջ։ Եվ Հուդայանք ժողովեցին տերից օգնություն խնդրելու։ Տեսեք, թագավորը լսեց, թագավորը լսեց ու չասեց. Հլի մեզ գնացեք հաշվեք, տեսեք ինչքան զորք ունենք, մի հատ տեսեք ինչ կարանք անենք, մի հատ տեսեք ինչքան ոստի ունենք, հարևան երկրներից մի քիչ վարձու զինվորներ վարձենք։ Գրածա հենց լսեց Հովսապատը, միանգամից ծոմապահություն քարոզեց։ Հիշում եք, Հովնանը երբ որ գնաց, ասեց Նինվեն կործանվելու է, թագավորը հենց լսեց, միանգամից ծոմապահություն քարոզեց։ Ասաց ամբողջ ժողովուրդը անգամ կենթանիները հաց չուտեն։ Հետ չուտեն, ներողություն խնդրենք Աստծո, կարող Աստված մեզ ողորմա։ Հա՞, տեսեք, միանգամից մարդը հասկացավ, որտեղից սկսեմ։ Դրա համար կարևորություն տուր ծոմին քո կյանքում, սիրելիս։ Կարևորություն տու, դա շատ կարևոր մասա հոգևոր աճելու, վարձանալու, պաշտպանվելու, բժշկվելու, ազատվելու, հաղթելու համար։ Շատ կարևոր բաժին է մեր քրիստոնեական կյանքում։ Ես էլի մեր շատ հին, ասենք վաղ միջնադարի հոգևոր հայրերից մի քանիսի խոսքերն եմ ուզում կարդամ, ովքեր որ ծոմի մասին իրենց կարծիքն են ասում։ Տեսեք, Սուրբ Հովանես Ոսկեբերանը ինչ լավ բառեր ասում. «Մարմնի պահքը հոգու կերակուրն է»։ Այսինքն, մարմնի չուտելը հոգու կերակուրն է։ Խորը իմաստ ունի իր մեջ։ Հոգիդ ուժեղանում է, երբ որ մարմինդ թուլացնում ես, հոգուդ համար ես թուլացնում։ Դա դառնում է կերակուր հոգուդ համար։ Մի հատ ուրիշ լավ խոսքել ունի, ասում է, հաստ որովայնը նուրբ միտք չի ծնի։ Նայեք ինչքան խորն է։ Ասում է, հաստ որովայնը նուրբ միտք չի ծնի։ Այսինքն այն նուրբ լավ առումովի նկատի ունի, եթե ուզում ես քո միտքը տեղում լինի, հոգևորդ բաց լինի, որովայնը պետք է չհաստացնես։ Սա հոգևոր է, խնդրում եմ եղբայրներ ջան, ձեր որովայնին մի նայեք, սրա մասին չի խոսք, հա։ Տեսեք, Աբա Պիմենի ասած խոսքերը. «Հոգին ոչ մի բանով այնքան չի խոնարհվում, որքան եթե որևէ մեկը կերակուրի մեջ ժուշկալ լինի»։ Ժուշկալ, այսինքն պահի իրան, պահք ունենալ, հա։ Եթե Դավիթը առուծի հետ էր մարտնչում, նրա կոկորդից էր բռնում։ Մենք էլ եթե կոկորդն ու որովայնը զսպենք, ապա Աստծո օգնությամբ անտեսանելի առուծի սատանային կհաղթենք»։ Լավ է, չի ասում։ Ասում եմ, եթե կոկորդն ու որովայնը զսպենք, այդ անտեսանելի առուծի սատանային կհաղթենք։ Նայեք, Սուրբ Հովնան «Կղեմաքոսը» ինչ ասել, ասացի այդ բառը։ Վրացիները լավ կասեն «Կղեմաքոս», հա, իրանք էլ տառ ունեն, «Կղ» ունեն, էլի մի հատ տառ է, հնչյունա։ Սուրբ Հովանես «Կղեմաքոսը»: «Դևերի պարագլուխը անկյալ արուսակն է, իսկ կրքերի գլուխը շատակերությունը»։ Տիրապետի որովայնիդ, քանի դեռ նա քեզ չի տիրապետել։ Այսինքն ես բոլորը խոսում են ծոմի մասին, որ կերակուրից դիտակցաբար հրաժարվելու մասին։ Աբա Ղևոնդիոսը ինչ ասել. «Փայտը որքան շատ է, կրակը այնքան ուժեղ է, որքան կերակուրն է շատ, այնքան տրփանքն է մոլեգին»։ Ավելնոր կերակուրը մարմինը դարձնում է չափելից ավելի բեղմնավորված, նաև որը ալիքների նվազագույն շարժման դեպքում խորտակում են։ Վերջի մարդուն կարդամ Սուրբ Եփրեմ Ասորին,
Լսելեք իրա մասին երևի։ Որ կրամոլը աշխատում է ու տրտմում նրա մասին, թե ինչպես իրա որովայնը կերակուրով լցնի։ Իսկ երբ ուտում է, մարսողության ժամանակ տանջվում է։ Բայց պահեցողությունը, այսինքն ծոմը, առողջությամբ ու սթափությամբ է ուղեկցվում։ Տեսեք ինչ լավ բառեր ասում, ասում է, պարզ հասարակ էն իմ չսիրած բաներից է, որ ասում եմ, ես կյանք չի, որ դու ապրում ես։ Սոված, ուզում ես ուտես, ուտում ես, չգիտես ինչ անես, զզվում ես այդ կերակուրից էլ, քո վիճակից էլ, հա։ Ես նույն բանն եմ ասում, ասում է, ինչքան շատ ես ուտում, այնքան օրգանիզմը շատ է տանջվում, որ այդ կերած այդ մարսի։ Բայց ասում է, ծոմը առողջություն է, համ սթափություն է, համ միտք է բացում, համ հոգևոր աշխարհն է բացում քո համար, համ է մարմնիդ առողջությունը։ Ինչ որ մեկին համոզեցի, գոնե մի անգամ ծոմ պայի, թե չէ։ Հա, կատենս մարդ։ Փակ տիրոջալի ոտի կանգնենք։ Գիտես, ես ամեն ինչը վերեցի մենակ մի բանի, որ որոշում կայացնես։ Հիմա չեմ ուզում, գիտես ինչ,